Աստուծո փարի լույսով գողջուն եմ բոլորդ սիրելի հավատացյալ համայնք, քույրեր եւ եղբայրներ, աշխարի դարբեր երկիրներու մեջ, որտեղ ամեն գտալ այս օրերուն համախմբված եք համահայկական ցավի շուրջ, եւ բոլորիդ աղոթքն ու մտահոգությունն է ժամ առաջ լսել պատերազմի հաղթական ավարտի լուրը։ Պատերազմական հաղթական ավարտի լուրը վերջ պիտի տնե արյունահեղությանը եւ մարդկային յանքերու գորուստին, բայց վերջ չի տներ հազարավոր ծնողներու մխացող սրդերու մորմոքին, հազարավոր հաշմանդամություն ցերկ բերած երիտասարդներու խնդիրներուն։ Այս պատերազմը մեծ խորությամբ բացավ մեր գարձեցյալ սպիացած ցեղասպանության վերքը եւ մեր ասկին պատճարեց եւս անտարնալի գորուստներ։ Այս մղճավանչային օրերու ու ամիսներու մեջ մարդկությունը գարիկ ունի խելացի վերլուծություններու, ինչու չէ, նաև մարգարեություններու վերլուծության, իրավիճակի ստապ քնահատականի ամենօրյա պատգամիմը, խոսքիմը, բայց ինչպես կտեսնենք, այսօրվա ավետարանի սերմնացանի արագին պես, Աստուծո խոսքի սերմը մեր օրերուն ինգած է ճամփու եզերքին եւ ոտնագող եղած է մարդոց կողմէ։ Պատերազմական այս օրերուն համայն հայությունը միջազգային ուժերեն տեսավ միայն անդարբերություն, դրսևորումներ եւ անհիմն ու սարը հորդորներ, ընդ որում երկու կողմերուն հավասարապես տադելով առանց մարամասներուն ծանոթանալու, ինչևէ, սա միջազգային հանրությունն էր, բայց քրիստոնյա հանրութենենալ այլ էր մեր ակնկալիքը։ Այս օրերուն, երբ աշխարի ոչ մեկ անգույնի մեջ խաղաղություն չկա, ամենուրեք պատերազմ է, բայթում է, չրհեղեղ է, երկրաշարժ է, հրդեհ է, հանգարց գլսենք, որ միլիարդ հետևող ունեցող կաթոլիկ եկեղեցու առաջնորդ բաբը այս արհավիրքներեն վեր գտած է միասերականներու ամուսնության հարցը, եւ խիստ մտահոգված է, որ անոնքալ լալով Աստուծո զավակ բարդավոր են ընդանիք կազմել։ Մեջբերեմ բաբի խոսքը, նույնասերական զույգերը պետք է ամուսնանալու իրավունք ունենան, հայտարարած է նա։ Նույնասերականները իրավունք ունին ընդանիք ունենալու, գսե, անոնք Աստուծո զավակներ են, եւ անոր իրավունքը նույնպես ունին։ Մենք պետք է օրենք ստեղծենք անոնց միության մասին, ըսոցած է Հրոմի բապ Ֆրանցիսկոսը ռեժիսոր Եվգեն Չեմքիդեր ինչի հետ հարցազրույցի ժամանակ։ Այս խոսքերը լսելը հետո քրիստոնյան բահմը գրնա մտածել, որտեղ ինգած է Աստուծո խոսքի սերմը։ Եթե բաբը այսպիսի արդահայտություն մը գրնա ունենալ Աստվածաշնչյան ամենեքարշելի սոթոմական մեղքի մը վերաբերյալ, որում վախճանը բոլորիս հայտնի է, ուրեմն մենք ալվորմե ինչ գրնանք ագնգալել, որպես մեր ցավին թարմարը, եթե բղձությունը այնտեղ է, որտեղ որ պետք չէր լար։ Սիրելիներ, երբեմն նմանադիպ հարցեր բարձացնելու ժամանակ գսեն, անոր ժամանակը չէ, մի խոսիր, մարդիկ գրնան քայտաղղիլ եւ եկեղեցի են հեռանալ, իսկ միթե ավելի մեծ կայտագություն չէ մնալ եկեղեցու մեջ խապված առանց Քրիստոսի։ Եթե բազմահազարանոց հետևորդներու առաջնորդը միասերականության մեղքին մասին չի համարցագիր բարձացայնել, ուրեմն սա կայտագություն չէ,
Հաբա իմ ըսածս կա կայտաղություն է։ Այս արադավոր երևույթի մասին խոսիլը կայտաղություն է։ Եկեք դառնանք այսօր մեր իրականությունը։ Չկա ընդանիքը, որու հարազատը սահմանը չէ։ Չկա ընդանիքը, որու մերցավորը զոհված չէ։ Մարդիկ մոլորության մեջ են, ցավի մեջ են, դակնաբի ու վախի մեջ են։ Միթե այս ժողովրդին մխիթարության խոսքեր պետք չեն, հրաբարակներու մեջ մասսայական հավաքներ պետք չեն, հոգեպանական զրույցներ պետք չեն, գենտանի շփումներ պետք չեն մարդոց հետ, հիվանդանոցային 1-2 այցելության ցուցադրական նկարներով ժողովուրդը չի մխիթարվիր։ Հազարավոր սկագիր ընտանիքներ կան, որոնց մասին մեկը լուր չունի։ Այս մարդիկ մնացած են իրենց ցավի հետ միակ։ Հարյուրավոր ինստիտուտներ գվճարվին, գհավելավճարվին, բարգևավճարվին ամեն ամիս իրենց անկորձության դիմաց, որոնք կոնե թիգունքին գրնային օկտագար ըլալ դժվաց մարդոց և հիմա գսեք սնունդի օգնություն կուտան։ Մարդը միայն հացով իր փորը գհակեցնե, բայց մարդու հոգին գցավի վիշտեն։ Մարդը գարիք ունի հոգևոր հաղորդակցության առավելապես, քան մարմնավոր սնունդի։ Այստեղ է Աստուծո խոսքի սերմը ինգած աբարաժի վրա, և չորցած է խոնավություն չլալու պատճառով։ Բարձ ժողովուրդը, որ հազիվ կգարողանա մեկ օրվա հացը աբահովեր, հիմա նույնիսկ այդ հացեն բաժին կհանե իր զինվորին, որովհետև իր հացը չի կրնարգլել, երբ որ իմանա, որ զինվորը գարիքի մեջ է սահմանը, իսկ մարդոց այս վիճակի հասցնող օլիգարխները միայն թիդողի թերի մեջ են, գարձելով, որ պատերազմը գրնա խնայել իրենց։ Արագած գիրքը գսե, ուղամիտներուն առաջնորդելու է իրենց կատարելիությունը, բայց անօրենին գործանելու է իր կայտաղությունը։ Հարստությունը չոքներ բարգության օրը, բայց արդարությունը գպրգե մահեն։ Այստեղ ալ Աստծո խոսքի սերմը ինգած է փուշի մեջ, և փուշերը սերմի հետ բուսնելով խեղտած են անց։ Բայց բարգ Աստծո բարձունքներու մեջ, որ մեր հասարակության մեջ գան Տեր աղոթող մեծ բազմությունը, որը քիշեր ցերեք, անդադար գաղոթ է, ոչ միայն պատերազմի ու արհավիրքի ժամանակ, այլ խաղաղ ու լավ օրերու համար նույնպես, քանի որ նա գհավադա աղոթքի զորությանը, Աստուծո աբավինությանը և Աստուծո դված խոստմանը, թե ով որ ինձի մարդոց առջև խոստովանի, ես ալ անոր գխոստովանիմ իմ հորս առջև, որ երկինքն է։ Այս մասան այն բարարդ հողն է, որում մեջ ինգավ Աստծո խոսքի սերմը և բդուղ դվավ հարյուրաբադիկ։ Սիրելիներ, սերմնացանին արագը մեր եկեղեցիներու մեջ ամենեշատը գարտացվող ու մեկնապանվող արագն է, բայց այդ բոլորեն չեն ավելնար բարարդ հողի հեկտարները։ Չի նվազիր բշոտ ու քարքարոտ հողը, մեր դերը գսե, ով որ լսելու ականջ ունի, թող լսե։ Բոլորս ունինք ականջ, բայց կբարձվի, որ բոլորիս ականջները Աստուծո խոսքերը լսելու համար չեն։ Աստուծո խոսքեն ավելի զորեղ զենք պայքարելու, դաստիարակելու համար գոյություն չունի։ Հետևաբար սիրելիներ, ինքներդ գրտվեցեք, ինքներդ շտկվեցեք, և մի վախնակ, ձեր տարածքի մեջ ըլա, եկեղեցի մեջ ըլա, ընտանիքներու մեջ ըլա, մի թողեք մեղքը ձնի, մեծնա և իշխե այլոց վրա։ Եթե գնկատեք,
որ սխալը արգա է, բարձրացայնեցեք, առանց վիրավորանքի։ Եթե եկեղեցվո մեջ լսած քարոզմը ընդվզում կհարաճացնե ձեր մեջ, կամ հագասություն մի լրեք, արտահայտվեցեք։ Ճիշտ չէ այն միտքը, որ քրիստոնյան իրավունք չունի սխալի մասին բարձրացայնելու, ոչ։ Երկար դարիներ մեզի այսպես դաստիարակած են ու անոր համարալ քրիստոնյական աշխարի մեջ Քրիստոսի վարտաբերությունը հազվագյուտ կհանդիպինք։ Հիսուս Քրիստոս գշրջեր քաղաքներու մեջ ու գյուղերու մեջ եւ գուսուցաներ մարդոց, որ բացվին անոնց աչքերը եւ ականջները, ձարա չթարնան բարդաթրված մեղքին, ազատություն ցերկ բերեն եւ այդ ազատությամբ ապրին, արագինությամբ եւ հարուստ կյանքով։ Աշխարը մարդուն միայն խորամանկություն գուսուցանե, որբեսի հարստություն գուտագե։ Խորամանկությունը թեր իմաստություն չի նշանակեր, իմաստությունը դալու մեջ է, ոչ թե գուտագելու մեջ է։ Ժողովոյ քիրքը գսե, իմաստությունը լավ է ուժեն, մինչև իսկ եթե աղքատի իմաստությունը արհամարհված լա եւ չուզե լսել անոր խոսքերը, քանի որ այդ աղքատ իմաստունը եւ իր իմաստությամբ բրգած է փոքր քաղաքը զորավոր դշնամիեն, բայց իր իմաստությամբ նա չէ հարստացած, որովհետեւ իմաստությունը վեր է խորամանկութենեն, որը գուդագե միայն հարստությունը։ Սիրեիներ, դուք Աստծո խոսքի համար միշտ բարարդ հող եղեք, որովհետև եթե հանգարց պատահի, որ փուշ աճի ձեր հողի մեջ, դուք արդեն գիտեք արմադախիլ ընելու ձևը եւ անրաժեշտությունը աղոթքով պարապանելու Աստված, որբեսի Աստված միջամդե իր բարի կամքով։ Մնացեք սիրով, լսելու ականջով, աղոթքի կամքով եւ արդարության գողքին միշտաբես կանգնած մնալով եւ Աստուծո խոսքի սերմը դարաձելով, չմոռնակ դարաձել այս տեսանետ։ Այսօրվա հարցը այսպիսին է. Թուն արդեն որակած ես կու հողիդ դեսագը այդ չորսի մեջ, եւ ամեն մեկը թողս է, թե ինքը որ մեկ հողի դեսակն է։ Ստերեուտին հարցումը չէ կրված, լավ, ես հարցումը պերանացիսի, դուք այլ հարցումը պերանացի, պատասխանեցեք եւ անցնիմ ձեր կոմենտներուն եւ դեսնենք, թե ինչ կարծիքներու մեջ եք։ Ուրեմն սկսինք ձեր կոմենտները։ Անշուշտ է նախապատվությունը գտամ էջի հետևողներուն։ Հարցումը կդա գարձես, Վասիկ հարցումը։ Նախապատվությունը գտամ հետևողներու կոմենտներուն։ Սկսինք Լիլիթ Գրիգորյան, ներողություն։ Գայանե Գևորգյան, Աստվազօրնե Հայգուշ Համբարձումյան, Փայլույս Աստծո լույսը հասնի հայ ժողովրդին ամեն։ Մարիամ Քեսաբոլյան, սարսափելի է, այո, շատ ճիշտ եք Մարիամ։ Սիրանուշ Գաբրիելյան, Աստվազօրնե, Նարինե Գալստյանը գսե, դեր որ միր մոլորվածիս, ներիր կայտակվածիս, խղճա մահկանացուիս, դուր ինձ լսելու ականջ, պարապանության լեզու քոհության հոգի, եւ մի թող երբեք միայնակ որևէ փորձության մեջ, բրգիր չարինեդից եւ խոստումից, եւ ներիր ու ողորմիր մեզ մեղավորներից, եւ մի թադիր մեզ արդարությամբ, այլ միայն քո մեծ ողորմությամբ։ Աբրիս շնորհակալ եմ այս աղոթքի համար։ Գարո Մարդիրոսյան, Սուզաննա Հովանիսյան, մենակ դա էր բագասում, դրա համար էլ այս գարկավիճակում ենք, շատ ճիշտ եք Սուզանա։ Աստվածօրնե Անահիտ Նազարյան, Մայդա Թաթոյանը գսի, ուղագի ապշեցուցիչ էր այսպիսի արդարադություն լսելը, հատկապես հոգևոր մեծ
առաջնորդի Բաբի Գոմե։ Աստված օրն է դաթելյանց Վիոլետ Իսայանը գսե արի Աստված հարցը մերոց, որ աբավեն տեսնեղելոց, հաս հոգնություն ծարայից գոց, լեր օգնական ասկիս հայոց, դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա։ Նարա Հովանեսյան գսե բետկեն մարավանդ եգեցիներում, Արաքսյան գսե չեմ վախենա ասեմ, թո այդ օրենքը իր գլխին։ Լիլիթ Գրիգորյան դեր ողորմյա հայոց Արցախ աշխարին, Նարինե Դաթելյանցը դեր ողորմյա հայոց աշխարին, Արաքսիա Աստվածօրդնե Հակոբ Գիրագոսյան, Սետա Կարագյոզյան Կելեյան, ամեն Աստված արդնցնե մեր հայ ժողովուրդը, Սիմա Մգրչյան, ամեն Գայանե Քևորքյան, մեղա մեղադեր Աստված ջան, չար եկեղեցում է վխտում, մարտահաջությունը վեր է դարձել, սուտ մարտասիրությունը դրսևորում է Բաբի Գողմից իբր հոգադար հայր։ Աստված օրհնե Արմի Կոանյան, Արև Հակոբյանը գսե դեր այր ջան, քո քարոզի ժամանակ զինվորների համար ցանք ենք պատրաստում, ես շատ ցանց ենք պատրաստում, ցանգնայի ձեր աղոթքը հրաշք կոր ձեր այս ցանցը դեղացնելու, բես պատերազմը վերջանա, ամեն, Աստված է հետ և բահե և բահբանե։ Աստված օրհնե Անահիտ, Տիգրան Մխիթարյանը գսե, եթե գա մի երևույթ, որը հագարակ է Աստծո, ապա պետք է միանշանակ վերանա բոլորիս պայքարով, բայց արվամոլները նույնիսկ կարող են դարձիկալ Աստծո կամքոր, որ նրանց ուղելով մեղավոր ճանապարից հեռանա։ Շատ ճիշտ ես, համաձայնը։ Վերա Խաչատրյան համաձայն է, Նարինե Քալստյան, խաղաղ հյամքով Քրիստոս բերգիչ մեր, որի վեր է մտքից և խոսքերից, ամրացում ես և աներգյուղ բայր ամեն չարից, հավասարեցրում ես քո ճշմարիտ երկրպագուներին, ովքեր հոգով և ճշմարտությամբ երկրպագում են քեզ, քանզի ամենասուրբ երրորդությանդ վայել է պարգ, իշխանություն և պատիվ այժմ և միշտ, և հավիդյանս հավիդենից ամեն շնորհակալ եմ այս աղոթքի համար։ Աստված բահաբան լինի մեր զինվորներին և հայոց աշխարին, գսե Արմինե Հովանեսյանը, ամեն, Գայանե Քևորքյան, այո անդարբերությունը ևս մեղք է, լրությունը համացայնության նշան։ Ուրախ եմ, որ հասկացաք այսօրվա պատգամը։ Գայան Դանիելյան Հակոբյան հրաշալի խոսք է, օրհնված լինեք, Աստված օրհնե մեզ բոլորս։ Արուսիակ Մանուկյան, միանշանակ համաձայն եմ, իսկ Իվետ Աբոլյանը գիշեր ու ցերեկ և ամեն ժամ աճում եմ քեզ, խնդրում մարդասեր դեր լսիր մեզ, ով Աստված մեր բրգիչը, մեր ճիկ արդարության քորձ և Աստված բաշտության բդուղ նկատիր, աչքի փիպես բահի մեզ և քո փարությունը ցույց տուր մեզ, որպեսի քո սուրբ և անունը քովի և պարապանվի, օգնիր քո Պանավոր հոդին, որովհետև դիմացդ կանգնած քո ողորմության և կդության ենք սպասում դեր, օրհնիրի իմաստացրու բոլորին, որովհետև դու ես կյանքի դեր, ողորմած Աստված և քեզ վայել է պարգ, իշխանությունն ու բադիվը, այժմ և միշտ և հավիդյանս հավիդենից, ամեն, Սուզանա Հովանեսյան, Աստված օրհնե Դիքրամը Գերդարջյանն է գսե, քանի որ արվամոլությունը դա հոգեբանական հիվանդություն է և կարելի է թրաթեմ առնել միայն աղոթներով և ուշադրություն դարձնելով նրա համար, շատ ճիշտ, Մարիամ Կասաբողլյան, Աստված օրհնե Անահիտ Ղուկասյան, Սոնա Հովակիմյան, Լուսինե Մարիամ, իսկ Մանուշակ Աբրամյանը գսե, դեր հայր, Աստված քեզ ինձ համար է ուղարկել, խնդրում եմ աղոթես, որ Աստված ինձ հիմն է և բահի իր կամքի մեջ չշեղվեմ, և Աստված քեզ միշտ բահե, քարոզես, մենք էլ հիմնվենք, ամեն, Աստված օրհնեցես։ Նարինե Դաթելյանց ողորմ Աստված, խնդրում եմ ներիր մեզ, արաբդուղ բարարդ հող իմ զավակներին, իմ հարազատներին և ասկիս հայոց, ամեն։ Տիգրան Մխիթարյանը նաև թիվահարություն և նույն վիճակում, որոնք նույնպես ունեն հոգեբանական շեղումներ, աղոթքով է, որ գահաղթահարենք, Ալիք Շաղինյանը մեր աղթող դեր և բրգիչ Հիսուս Քրիստոս ընդունիր այս աղոթքս հավատքի բարի պատերազմում, քո զինվորյալ հաղթանակ Սրբերի Սուրբ Սարգսի, Սուրբ Քևոր, Սուրբ Վարդան, Սուրբ Մամիգոնի և իր կաչ զինագից նահատակ Սրբերի բանջ բարեխոսությամբ, ամեն։ Գոհար Պողոսյան, շնորհակալ եմ դեր այր ջան, Աստված օրհնե, Աստված օրհնե Անահիտ Չուլակյան, Արմեն Սարգսակ, Գոհար Դանիելյանը գսե, ինչ նպատակ ուներ Բաբի այց Հայաստան, արդյոք նպատակը այդ ախտի տարածելն էր մեր հոգևոր հանրության մեջ։
չգիտեմ։ Քրիստինե Գրիգորյան, շնորհակալ ենք Աստվածօրդնի Անահիտ Թութունջյան, Անահիտ Նազարյան, Շուշի Հակոբյան, Սուզաննա Բեդրոսյան, ամենագարող Տեր Ողորմիր եւ Հերու Բահիր Չարի բոլոր հայտարարություններից եւ գսե վերան ժամանակ առ ժամանակ փորձության բայրին միտքը շեղվում է, բնական է, աղոթքով գաղթարեք այդ շեղումը։ Աստված ձեզ օրհնի Տեր Արմեն ջան, Աստված ձեզ նաեւ օրհնի Սիլվա Գրիգորյան, Իշխանուի Ղարաբեդյան, Անահիտ Հարությունյան, Տեր օրհնի ասկիս եւ բավարար իր բոլոր զինվորներին։ Ագանչներ կան պատճահասկանալու, գսե Անահիտ Նազարյանը, ճիշտ է։ Վիոլետ Իսայանը, Լիլիթ Գևորգյանը, գսե շնորհակալություն Հարաբազորիա հացի համար, Անահիտ Նազարյան, Տեր Արջանտուկ իրական օգեորական եք իմ կյանքում, Աստված քեզ օրհնի Անահիտ ջան։ Վարդուհի Ժամգոչյանը, գսե ամեն Տեր օրհնի եւ պաշտպանի մեր հայ զինվորներին եւ այ բարագին, ամեն շնորհակալ ենք Տեր Արմեն ծեր ամենօրյա հացի համար, ես եմ շնորհակալ ծեր ներկայության համար եւ ի վերջո Դքրա Մխտարյանը, գսե Աստված բոլորիս բաղաբան, հատկապես սահմանը բաղող մեր զինվորներին Աստծո օրհնությամբ այժմ եւ հավիդյանս հավիդենից, ամեն, ալելույա։ Այսօրվա հարցը տուն, որ դեսագի գվորագես քու բարար քու հողըտ, ուրեմն մայդան գսե որագած եմ որպես բարարդ եւ գփորձեմ այդպիսի մնալ ապրիս, այո, բարարդ է հողը, գսե Վիոլետ Իսայանա, Լիանա Գաբրիելյանը, գսե երբեմն բարարդ հող եմ, երբեմն շեղում եմ, շատեր գսեն այո, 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 սարսափելի է, Սետա Կարագուզյանը, ազատ հոգին վրա Աստված հաստատ ցքե մեզի, Մարիցան գսե բարարդ հող մինչև մահ պիտի մշակենք, որովհետև ամեն վարգյան բուշը գրնա բուսնիլ, քեղեցիկ է։ Էլո Աղաբաբյանը գսե այս սուրբ հոգի արշնորդությունը խնդրենք ամեն մեկ կայլի Աստուծո կամքը գադարյալ լա, ամեն։ Նարինե Գալստյանը գսե դիրոջ խնդրում եմ միշտաբես բարդացնել ինձ որպես հնազանդ ծարա, Ռուզանան գսե Աստծո հետ մեղա ողորմյա, այո գփորձեմ միշտորեք Բակուր բահեմ, գսե Մար Տիրոսյանը, իսկ Իսկուհի Սուբիկյանը գսե ինձ տվում է բոլորն էլ ինձ էր վերապրում, աղոթում եմ, որ Աստված իմաստություն դա, որ չդրվենք սատրանքների, ամեն։ Հայգանուշի գսե Աստծոց օգնություն խնդրելով աշխատում եմ ուղվել ինքս դգարեմ, իսկ Մարինա Հովանիսյանը գսե ես իմ գամքը հանցնել եմ Տեր Աստծուն, թող Տերը ինձ գերդի ու ողորմության համեմատ սուրբ խոսքը կյանք դառնա, ամեն։ Սիրելի ներգմնավոր, ձեզի բարի օր մաղթեմ, շնորհակալություն ձեր ներկայության եւ ամենօրյա ձեր մասնակցության, դու Աստված օրհնե բահե եւ բահբանե ձեզ եւ մինչ վաղը դեսությամբ կողջունեմ ձեզ բոլորդ երթակ խաղաղությամբ եւ Տեր Իսուս Քրիստոս եղիցի ընդ ձեզ եւ ընդ մեզ ընդ ամենեսյանս, ամեն։ Yeah.